Վայելիս ենք ասում մեր շատ սիրելի հեռուստատիտողներին, միացել եք Ֆորտունա մարզայինին, եթերում բաց սենյակն է, եւ այսօր ձեզ մեծ սիրով ասելու են բարի լույս եւ բարի առավոտ Թաթուլը եւ Արփինեն։ Բարի լույս Թաթուլ։ Բարի լույս Արփինե եւ բարի լույս արգելի հեռուստատիտողներ, շնորհակալություն ընտրության համար, որ օրը սկսում եք հենց բացենյակի հետ եւ այսօր ինչով ենք սկսելու։ Այո, այսօր մեր շատ սիրելի հեռուստադիտողներին մենք մատուցելու ենք հոգեբանական խորհուրդներ, կարծիքներ, որոնք մեզ են ուղարկել մեր հոգեբանները, եւ այսպես առաջին եւ երկրորդ բաժնում թերևս ձեզ ենք ներկայացնելու այնպիսի հետաքրքիր փաստեր, որոնք իմանալով դուք կփորձեք ճանաչել նախ առաջին ինքներդ ձեզ, այնուհետեւ ձեզ շրջապատող մարդկանց։ Եվ այսպես առաջինը հետեւյալն է. Մեր հոգեբանները նշում են, որ այն ընկերությունը, որը ծնվել է 28-28 տարեկանների ընթացքում, ապա շատ երկարատև է եւ կարող է ձգվել մինչեւ կյանքի վերջ։ Շատ լավ, իսկ դու քո սեփական կյանքում այդպիսի դեպք ունես։ Ես ունեմ դպրոցական շատ մտերիմ ընկերներ եւ ինստիտուտից։ Պաստորեն 16-ից եւ 28 տարեկան հասակում դեռ կհասցնես նորից, բայց այնուամենայնիվ արդեն կան։ Այո։ Շատ լավ, եւ ինչ տեսակի տղամարդկանց են հիմնականում ձգում կանայք, հա, նրանք ու կողքին են ավելի ինքնավստահ ազգում իրենց, կանած ձգում են ցածր եւ բամբ ձայնով տղամարդիկ, որովհետեւ վերջիններից թվում է, թե ինքնավստահ են նրանք եւ ոչ ագրեսիվ։ Այո, իսկ կանաման բանարկին է։ Այո, կա եւ կանաման բանարկին է։ Կա եւ ոչ միայն տղամարդկանց մոտ այսպիսի փաստ եւս կհարգելի նրանց, ինչու են, որ դասախոսներ կան, որոնք որ շատ են խոսում ցածր ձայնով, դա հոգեբան ական միջամտությունը, որ ստիպում է ուսանողներին ավելի ուրախ լինել, քանի որ լսեմ։ Այնպես որ դա նույնպես օգտագործում են տղամարդիկ։ Եվ այսպես հարգելիներից երրորդ կետը, որ առաջարկել են մեզ հետևյալն է. սովորաբար լավագույն խորհուրդները տալիս են այն մարդիկ, ովքեր իրենց կյանքում արդեն ունեցել են բազմաթիվ դժվարություններ եւ հաղթահարել են այդ դժվարությունները, այնպես որ երևի թե խորհուրդների դեպքում մենք պետք է փորձենք հենց ընտրել այդպիսի մարդկանց, որոնք որ մեզ կտան ճիշտ խորհուրդներ։ Այո, բայց կա նաև դրա հակառակ տարբերակը, չէ՞, կողքից խորհուրդ տալը շատ հեշտ է, բայց սեփական այսպես խնդիրների դեպքում դառնում է անելանելի։ Եվ որքան բարձր է մարդու ինտելեկտը, այնքան արագ է նա մտածում եւ առավել վատար է նրա ձեռագիրը։ Հիմա ես հասկանում եմ, որ եւ մտածում եմ եւ գալիս եմ այն համոզմունքին, որ հիմնականում բժիշկների մոտ ինտելեկտը բարձր է լինում, որովհետեւ այն դեղատոմսերը, որոնք նրանք հիմնականում գրում են, դա ոչ ընթերնելի է լինում, չէ՞։ Այո։ Բոլորսը երևի ինձ թվում է տեսել են, որ նրանք գրում են եւ ասում են՝ տարեք մոտակա այդպես դեղատուն, նրանք կհասկանան անպայման։ Ու բայց հարցն այն է, որ իսկապես հասկանում են։ Այո, հասկանում են եւ դեղամիցինները տալիս են ճիշտված եւ առանց խնդիրների։ Խնդիրների, այո։ 5-րդ կետը հարգելիներս շատ հետաքրքիր կետ է։ Մեր հոգեբաներն ասում են, որ էմոցիաները չեն կարող ազդել մեր հաղորդակցման ոճի վրա, այլ ընդհակառակը, այն թե ինչպես ենք մենք խոսում, դա է ազդում տրամադրության վրա։ Այսինքն մենք եթե փորձենք խոսել լավ տրամադրությամբ, տրամադրությունը կբարձրանա դեպի վատ, իսկ եթե վատ տրամադրությամբ սկսենք, հույս չունենաք, թե դուք կունենաք լավ տրամադրություն։ Այո, եւ առաջին հանդիպումից հոգեբաններն ասում են, որ կարելի է շատ բան կորզել եւ իմանալ անձնավորության մասին, թե ով է այդ մարդը, ով ձեզ հրավիրել է ինչ-որ մի տեղ, եւ եթե աղջիկ եք կամ տղա եք, եթե հրավիրում եք ինչ-որ մի տեղ, շատ լավ կլինի, որ հենց առաջին տեղը հրավիրեք ռեստորան կամ ինչ-որ սուրճի կամ թեյի շուրջը, ինչպես խոսելու, որովհետեւ ասում են, թե ինչպես է վերաբերվում ձեր զրուցակիցը մատուցողին, այ կարելի է այդ վերաբերմունքից շատ բան իմանալ այդ մարդու մասին։ Ահա, իմացանք, թե որտեղ կարելի է կազմակերպել առաջին հանդիպումները։ Եվ այսպես այս բաժնի վերջին խորհուրդը, որ մեզ են առաջարկել, հետևյալն է. Մարդիկ, ում մոտ ուժեղ է զարգացած մեղքի զգացումը, նրանք շատ լավ են կարողանում հասկանալ իրենց շրջապատի մարդկանց, եւ հետաքրքիր է, չէ՞, նրանց միգուցե դիմացինն էլ լինի մեղավորը, սակայն ամեն դեպքում նրանց մոտ շատ է զարգացած այդ մեղքի զգացումը եւ նրանք կարող են դա վերցնել նաեւ իրենց վրա։ Այո։ Այո։ Եվ այսպես արգելի հեռուստադիտողներ, բացենյակի եթերում պետք է լսենք գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև շարունակենք այս հետաքրքիր փաստերը։ www.fortunatv.am այս էլ մեր օնլայն հարթակն է, սիրելի հեռուստատողներ, բոլոր նրանք, ովքեր չունեն այսպես հնարավորություն դիտելու մեզ հենց հիմա, կարող են պարզապես օնլայն տարբերակով, ինտերնետի միջոցով, տեխնոլոգիաների դարում 21-րդ դարում կարող եք մեզ դիտել նաև օնլայն տարբերակով։ Եվ շարունակելով իմ գործընկերու առաջարկած թեման, հոգեբանների կողմից առաջադրված, թե ինչպես կարելի է ճանաչել մարդուն եւ առհասարակ ինչ բնավորության գծեր կան, մենք սիրով կներկայացնենք այն, ինչ սկսել ենք առավոտյան, եւ նորից ասում ենք բարի լույս
բոլորնած, ովքեր հենց նոր միացան մեզ, եւ իթերևս շարունակեմ ես, եւ տղամարդկանց հումորը ասում են, որ ավելի պակաս է, քան կանանց մոտ։ Պարզապես տղամարդիկ ավելի շատ են սիրում հումոր անել, այդ իսկ պատճառով երևում է, որ տղամարդիկ ավելի շատ կատակասեր են, բայց տղամարդիկ չեն մտածում այն մասին, թե այդ հումորը արդյոք բոլորին է դուր գալիս, թե ոչ։ Կարելի ասել պարզապես այս, ասես մեր լեզվով ասած, հազար անգամ փորձում են, դե դրանից որը լավը կլինի, կստացվի, կստացվի։ Կանայք կարող են անել ընդհանրապես մեկ հումոր, բայց ողջ շաբաթվա կամ ամսվա համար եւ տպավորություն ունի այնպես, որ նա շատ լավ կատակասեր է եւ շատ լավ հումորներ է անում։ Բայց ես այստեղ կհակառակվեմ քեզ։ Ես իհարկե միանշանակ հակառակվում եմ։ Այո, իմ շրջապատում։ Իմ շրջապատում նույնպես։ Չեմ հանդիպել այդպիսի անձնակազմ։ Այո, ի դեմս քեզ։ Որ այդքան կարող է շատ հումորներ անել եւ դա լինի ավելի բարձր, քան տղամարդկանց։ Այո, ճիշտ ես, Թաթուլ։ Ես համամիտ եմ քեզ հետ իսկապես։ Հատկապես ինձ թվում է, սա ուղարկել է կին հոգեբան, ազդված կին հոգեբան։ Եվ այսպես արգելիներից երկրորդը, որ առաջարկել են հոգեբանները, հետեւյալն է։ Կանայք երկու անգամ ավելի շատ ցավային ռեցեպտորներ ունեն, քան տղամարդիկ, սակայն ունեն նաեւ երկու անգամ ավելի շատ դիմացկունություն ցավի դեմ, քան տղամարդիկ։ Այնպես որ ել չասեք, մենք ուժեղ սեռ ենք, դուք թույլ սեռ եք։ Դե դա ինքնին այդպես է, բայց կան իրոք բացառություններ, երբ որ գինը ավելի ուժեղ է գտնում, քան տղամարդը, չէ՞, այդպեսի նաև մի բան, որ ասում են այն կանացի երկունքի ցավերը, որը տված է կնոջը, տղամարդը պարզել են, որ չէր դիմանա այդ ցավերին, բայց իհարկե կան այլ դեպքեր, երբ որ կանայք պարզապես կերազային դինել տղամարդու պես ուժեղ, բայց այնուամենայնիվ կյանքը շատ ճանաչում։ Փորձենք ընդունել քո ասած, Թաթուլ։ Ոչ թե փորձենք ընդունել, դա պարզապես պետք է ականջին օղ, դա տարբեր բաներ են, պետք չէ իրականությունը խառնել այդպես էլյուզիաների հետ, հալյուցինացիաների մեջ չեն գնում։ Եվ ինչպես ասես։ Ասում են այն մարդիկ, ովքեր բարձր երաշխություն են լսում, դա ոչ թե բերում է ագրեսիվության, այլ ոչ թե նրանք հոգեկան աշխարհում ունեն խնդիրներ, այլ պարզապես այդ մարդիկ հետագայում դառնում են ավելի հանգիստ եւ երջանիկ ու թեթևացած են ասկում իրենց։ Ահա։ Դու այդպես ես, թե ավելի ցածր ես։ Ոչ, ես էլ եմ սիրում բարձր լսել երաժշտությունը։ Հանգստացնում եմ։ Կարևաններին չես խանգարում այդ դեպքում, թե ականջակալներով ես հիմնականում։ Չէ, ականջակալներով, քանի որ շենքում անպայման կխանգարեմ։ Այո, բայց մի խորհուրդ ասեմ քեզ, որը ես նորից ինձ ականջակալներով չի կարելի բարձր լսել երաժշտությունը։ Այո, չի կարելի, որովհետև հետագայում ծերունական տարիքում արդեն կունենաս լսողության հետ կապված խնդիր։ Շնորհակալություն, Թաթուլ։ Եվ այսպես արգելիներս հոգեբանները շատ հետաքրքիր խորհուրդ են տվել, կարելի է փորձել, որովհետև այս խնդիրը հաստատ բոլորի մոտ է առկա։ Կան, չէ, այնպիսի ժամանակներ են լինում, երբ որ մի հարց մեզ այնպես է տանջում, որ մենք չենք կարողանում քննել, եւ ամբողջ գիշեր փորձում ենք դրա մասին մտածել։ Երազում եմ այդ ենք տես։ Այո, եւ հոգեբանները գիտես ինչ են առաջարկել։ Առաջարկել են, որպեսզի հենց այդ պահին գիշերը, երբ որ մենք զգում ենք, որ մտածում ենք այդ թեմայի մասին, պետք է արթնանանք, նոթատետրում գրենք այդ խնդրի մասին եւ պարկենք։ Եվ նրանք փաստում են, որ մենք արդեն մտածելով, որ մենք ունենք դա պահպանած մեզ մոտ, քունը անմիջապես վրա կհասնի եւ մենք հանգիստ խղճով կարող ենք քնել։ Այնպես որ այսօր կարելի է փորձել։ Կարելի է, բայց ես թվում է նաև կարող լինել հակառակ, այդպես տակ տեղից վեր կենալ, մինչև նոթատետրը գտնել, գրել, քունդ կփախչի, հետո էլ չես կարողանա գրել, հիմա էլ տեսնես, թե գրիչը որտեղ է կամ նոթատետրը որտեղ է։ Բայց հաջորդն էլ կայացնեմ, մարդիկ, ովքեր անընդհատ փորձում են երջանկացնել ուրիշներին, հիմնականում նրանք մնում են միայնակ եւ դժբախտ են լինում, որովհետև իրոք ինքնին դա այդպես է լինում, չէ՞։ Կան մարդիկ, ովքեր միշտ փորձում են ավելի ուժեղ գտնվել, ավելի տեսեք, ես կարող եմ հասնել քեզ, կարող եմ չհասնել քեզ, բայց նրանք վերջի վերջո մնում են միայնակ եւ ավելի դժբախտ են, մոռանում են իրենց սեփական եսի մասին։ Դա թույլ շատ բան ասեցիր հիմա։ Ինչու դու այդպես ես, հա, որ փորձում ես։ Դա իսկապես յուրաքանչյուրս պետք է փորձենք երջանկացնել մեր շրջապատի մարդկանց, ես գիտեի, որ այդ ձևով մարդ ավելի երջանիկ կլինի։ Այդ դեպքում, երբ որ նա օգնում, այդ ժամանակ շատ երջանիկ է լինում, բայց այ արդեն երբ որ գալիս է այն ժամանակ, երբ որ արդեն քո հերթն է, դու տեսնում ես, որ դու միայնակ ես, եւ քո մոտ ավելի վատ է ստացվում, որովհետեւ այն, որ քո այդ եսը, որ դու միշտ օգնում ես, դու միշտ ողն ես, դու չես կարողանում օգնել քեզ։ Փաստորեն ահա թե որտեղ է թաղված շանգլուխը։ Մենք հասկացանք, այո։ Եվ այսպես արգելիներս հետևյալ կետը նույնպես հետաքրքիր է եւ կապված է քնի հետ։ Հոգեբաններն ասում են, որ եթե մենք երջանիկ ենք, ապա մենք շատ ավելի քիչ ունենք քնի կարիք։ Այնպես որ այն մարդիկ, ովքեր անքնությամբ են տարապում, չխափեք, դուք ուրեմն երջանիկ եք։ Շատ լավ։ Եվ երբ բռնում ես, ես թվում է, սա մենք մի քանի անգամ ենք ասել մեր եթերում, բայց եւս մեկ անգամ չի կարելի մոռանալ եւ փաստել եւ իմանալ եւ հենց հիմա նորից զանգել մեր սիրած էակներին եւ ասել, որ մենք ձեզ սիրում ենք, իսկ ասում են, երբ որ բռնում ես դու սիրած էակի ձեռքը, դա նշանակում է, որ քո ցավը այսպես մեղմվում է։
Չգիտեմ ինչքանով է դա այդպես, այդպես է արփինե, դու փորձել ես այդ։ Չգիտեմ։ Կարելի է իմանալ։ Այսպես հարցերի միջոցով փորձում եի պարզել հարգերեստատողներ, բայց ինչպես ասում են, այդ եվայական այդ բանը արդեն իհարկե գործեց, ընթացքում գործեց։ Այո։ Եվ այսպես հարգելիներս, վերջինը հետևյալն է։ Մարդիկ, ովքեր խոսում են երկու լեզուներով, նրանք անգիտակցաբար կարող են իրենց անձը փոխել, երբ որ մի լեզվից անցում են կատարում դեպի մյուս լեզուն։ Թաթուլ, դու խոսում ես երկու լեզուներով, ճիշտ է։ Որ այդպես է։ Չեմ նկատել, բայց կարելի է փորձել այլ տեսնել այն մի լեզվով խոսելու ժամանակ ինչպեսին ենք այն մի լեզվով խոսելու։ Իդեպ նաև խոսում եմ երրորդ լեզու էլ կա, երրորդ լեզվով էլ եմ խոսում։ Ահա, եւ որն է այն։ Չեմ կարող ասել։ Ներողություն, ներողություն։ Այո։ Այո։ Բարձրանք առաջ, ինձ թվում է շատ գեղեցիկ այսպես տեսահոլովակ է, իհարկե պատրաստված մասնագետների կողմից, որոնց շատ ուշադրությամբ ինձ թվում է հետևում են աղջիկները, որովհետև արսարդարական տեսահոլովակ է մեր եթերում, որից հետո նորից կլինենք բացենյակի տաղավարում։ Գնացինք։ Բայց լույս ու բարի առավոտ ենք ասում բոլոր նրանց, ովքեր ընտրել են Ֆորտունա մարզային, ինչպես տեսնում եք բացսենյակն է, եւ մենք ինչպես միշտ յուրաքանչյուր աշխատանքային օր միանում ենք ձեզ եւ փորձում ենք ձեզ փոխանցել հետաքրքիր նյութեր եւ բարձր տրամադրությունը։ Եվ այսպես այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր փաստեր երաժշտության հետ կապված, բազմից ենք խոսել այս մասին, սակայն այսօր պետք է ներկայացնենք, թե որ երաժշտական տեսակը նախընտրող մարդիկ ինչ բնավորություն են ունենում։ Այս հետազոտության մասնակցել են թերևս 36,000 մարդ եւ նրանք լսելով տարբեր երաժշտություններ փորձել են բացատրել, թե ինչ ազդեցություն է գործել երաժշտությունները իրենց վրա, եւ վերջում եկել են այս երեզրակացությանը, որ փոփ երաժշտությունը սիրող մարդիկ, այս ոչ նախընտրողները, որպես կանոն աշխատասեր են, ունեն բարձր ինքնագնահատական։ Եվ հաջորդը ներկայացնեմ ես ռեփ եւ հիփ-հոփ դասի այսպես ոչի մարդիկ, ովքեր սիրում են այս ոչ ընդունված է կարծել, որ սրանք հիմնականում լինում են ագրեսիվ մարդիկ, բայց այս կարծատիպը սխալ է, որովհետեւ հետազոտության արդյունքում ցույց են տվել, որ այս կարծատիպը սխալ է, նրանք ունեն բարձր ինքնագնահատական եւ լի են ազատության ձգտումներով, այնպես որ այդ ագրեսիվությունը եւ մելանխոլիան բացառված է այս ոչի մեջ։ Այո, ռոք ոչը սիրող մարդկանց եւս շատ ժամանակ համեմատում են ավելի կոպիտ, ագրեսիվ մարդկանց հետ, հա, ինչպես ռեփի դեպքում է այդպես, սակայն այստեղ նույնպես սխալ կա, քանի որ ռոք ոչ սիրող երաժշտություն մարդիկ, նրանք շատ ավելի քնքուշ, դուրս մարդիկ են լինում, ունեն ստեղծագործական ջիղ, սակայն նաև ցածր ինքնագնահատական ունեն այս տեսակին պատկանող մարդիկ։ Դու ոչ ես սիրում։ Դասական։ Դասական, շատ։ Իսկ հիմա ես կխոսեմ պարայինից, հարգելի բարեկամներ, ըստ հետազոտությունների այն մարդիկ, ովքեր սիրում են ավելի շատ պարային ոճը, նրանք ավելի շատ երանդոն են եւ նպատակասրված։ Այո, Թաթուլ, կատարել են այս նպատակները եւ հասնում են դրանց։ Հաջորդը, Թաթուլ, իմ սիրելի ոճն է դասականը։ Դասականը սիրող մարդիկ ինքնափոմփ են, ռոմանտիկ, արվեստասեր եւ ունեն արժանապատվության վառ դրսևորում։ Շատ լավ է, իսկ այն մարդիկ, ովքեր նախընտրում են ջազ, բլյուզ եւ սոլո այսպես կատարումները, հարգելի բարեկամներ, նրանք ունեն բարձր ինքնագնահատական, ստեղծագործություն, բարձր ինտելեկտ եւ անկաշկանդ են ամենակարևորներից մեկը։ Ահա, դու պատկանում ես թերևս վերջինին։ Նախավերջինին եւ վերջինին։ Այո։ Այո, եւ հարգելի հեռուստատեսողներ, այսքանն ենք պատրաստել այս հիմնական այն կետերի մասին երաժշտության հետ կապված, թե ինչ երաժշտություն եք նախընտրում եւ թե ինչով եք կարող եք արդեն ձեզ գտնել եւ տեսնել, արդյոք համապատասխանում է, սա իհարկե միանշանակ չէ, սա պարզապես այն փաստերն, որոնք մեզ էին առաջարկել։ Այո։ Այո, ընդհանրապես այդքանն էր հարգելի հեռուստատեսողներ, իսկ այժմ մեզը միանալու մեր գործընկերուհի Անին։ Որքան վատ են աղջկա գործերը, այնքան լավ տեսք պետք է ունենա։ Ահա այսպես էր կարծում հայտնի ֆրանսիացի մոդելյեր Կոկո Շանելը։ Ողջույն։ Կոկո Շանելն ինքն էլ անկասկած միշտ լավ տեսք ուներ։ Իսկ ինչ է, նրա գործերը միշտ վատ էին։ Ֆրանսիացի պատմաբաններն ապացուցել են Կոկո Շանելի կապը գերմանական նացիստական հետախուզության հետ։ Վիշի ռեժիմը եւ գերմանական հետախուզության համագործակցությանը վերաբերող փաստաթղթերը մինչ առ այսօր հրապարակված չեն եւ պահպանվում են գաղտնիությամբ։ Սակայն պատմաբանները Փարիզից դեպի արևելք գտնվող Վենցեն ամրոցի արխիվներում հայտնաբերել են որոշ փաստաթղթեր, որտեղ էլ գրված են, ներկայացված են նացիստական հետախուզության հազարավոր գործակալների անուններ։ Հենց այս փաստաթղթերից մեկից էլ պարզ է դառնում, որ Կոկո Շանելը եւս աշխատել է նացիստական հետախուզության համար։
Փորձագետների տվյալներով առասպելական մոդելյերը 1942-ից 43 թվականներին եղել է բարոն Գյունտեր ֆոն Դինկլագեի սիրուհին ու գործակալը։ Դինկլագը գերմանական դեսպանատանն էր աշխատում ու մասնակցում քարոշչական ու հետախուզական գործունեությանը։ Կա նաև տեղեկություն համաձայն, որի Կոկոշանելը գրանցված է եղել գերմանական Աբվեր հետախուզական գործակալությունում որպես սեփական գործակալ։ Ֆրանսիական տեղեկությունների համաձայն Կոկոշանելը կարևոր տեղեկություններ էր հաղորդում նացիստներին, ինչպես նաև նրանց համար կատարում այլ աշխատանքներ։ Իսկ ՀՀ արխիվի պատասխանատու Ֆեդերիկա Կուգիների կարծիքով Կոկոշանելը համարվում էր ճիշտ գերմանական հետախուզության գործակալ, սակայն կարող էր նա ինքն էլ չիմանալ այդ մասին։ Իսկ ՀՀ ըստ ողջ տեղեկությունների Կոկոշանելը իրականացրել է ոչ ավել ոչ պակաս, քան մոտ տասնյակ լրտեսական առաքելություններ։ Ինչպիսին էլ որ եղած լինի Կոկո Շանելը, նա պատմության մեջ մնացել է ոչ թե որպես գերմանական հետախույզ, այլ որպես հայտնի մոդելյեր, ով նորաձևության աշխարհում բեկումնային փոփոխություններ մտցրեց։ Գեղեցկության մասին հոգ տանելը պետք է սկսել հոգուց և սրտից, այլապես ոչ մի շփար չի օգնի։ Կոկո Շանել, կհանդիպենք։ Վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ, բացսենյակի տաղավարը իր դժգայությամբ գեղեցկացրել է նաև Լիաննան։ Բարի լույս, Լիաննա։ Բարի լույս։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, շնորհակալություն։ Եվ ինչ ամենաներով ենք այսօր հանդես գալու։ Այսօր խոսենք սունկի մասին։ Բնականաբար, եթե այս շրջանն է, հատվածն է, ուրեմն ամենաթանկ սունկից կխոսենք, իսկ սունկ սիրում եք։ Ես այո։ Շատ։ Ես էլ շատ։ Բայց ոչ բոլորս կարող ենք, բայց իհարկե ոչ բոլորս կարող ենք մեզ թույլ տալ համտեսել աշխարհի ամենաթանկ սունկը։ Մենք չենք էլ մտածում դրա մասին, բարձրապես մենք սիրում ենք սունկ։ Աշխարհի ամենաթանկ սունկը կոչվում է տրյուֆել, սպիտակ տրյուֆելն է համարվում աշխարհի ամենաթանկ սունկը։ Այն աճում է հիմնականում Ռուսաստանում, Ֆրանսիայում, Իտալիայում և Խորվաթիայում։ Սունկի գինը հստակ որոշել ասել չի կարելի, քանի որ ցանկացած մեծ խոշոր սունկ միայն աճուրդով է վաճառվում, և նրա գինը հիմնականում տատանվում է նայած թե այդ տարի ինչպես է բերքատվությունը եղել, և օրինակ 2004 թվականին 850 գրամանոց սունկը վաճառվել է 28000 ֆունտ ստերլինգով։ Մենք չենք սիրում սոխ։ Եղ գնողը որոշել է ոչ թե պատրաստել ուտել, այլ բազմացնել և հողի մեջ է դրել, սպասելով հաջորդ տարի, որ այն բերքատվություն կտա և կբազմանա, սակայն այդքան թանկ վճարելով նա ոչ մի արդյունք չի ստացել և ստիպած է եղել գոնե մնացորդներ ուղարկել հայրենիք։ Եվս մի դեպ մի քանի տարի անց 2007-ին եւս արդեն էլի սունկ է գնվել, շատ թանկ, այս անգամ 209,000 դոլարով։ Եվ բարեբախտաբար այս սունկի հետ ոչ մի վատ բան չի եղել, նրանք բարեհաջող պատրաստել են սունկը եւ սնկային բանկետի ժամանակ կերել։ Բայց պատկերացնու եք այդ ուտելու process-ին իրենք ինչքան պատասխանատվությամբ են մոտենում։ Ուտում հանկարծ չենք ունի, եթե ընկնի էլ մաքրում ենք եւ չենք կնկնջվում, ուտում ենք միշտ։ Թափում։ Եվ իսկ այդ պատրաստված արդեն պատրաստի սունկերի մեջ աշխարհում ամենաթանկը պատրաստել է Ռոբերտո Բոմբանին Հոնկոնգում, և արդեն հյուրանոցի հյուրերի համար է պատրաստվել, և պատկերացնում եք, այն վաճառել են 111,477 դոլարով։ Հասա կլորացնեիք այն 1500 սարեք եք են 477։ Սովորաբար 1 կիլոգրամ սպիտակ տրուֆել ամենաքիչը վաճառվում է 4000 եվրոյով, ամենաքիչը։ Ես երևի տրուֆելի գործ սկսեմ։ Չէ, Թաթուլ, մենք ավելի լավ է մեր հայկական լավ սուկերը սիրենք, ուտենք, ինչ գործ ունենք։ Դաշտից քան անձրևից հետո էժան։ Իդեպ ասեմ, որ նաև Իտալիայի քաղաքներից մեկում, Ալբան քաղաքում ամենամյա փառատոն է կազմակերպվում հենց սպիտակ տրուֆել կոչումով, և 2014 թվականին բոլորովին վերջերս այնտեղ ևս վաճառվեց շատ թանկ գնով սուրճ 100,000 եվրոյով, սունկ կներեք 100,000 եվրոյով,
Եվ նաև սա արդեն եւս մեկ ռեկորդ էր համարվում որպես ամենաթանկը սրանց միջից։ Ասեմ, որ այս սունկի բարձր գինը պայմանավորված է հիմնականում նրանով, որ այն շատ կարճ ժամանակահատվածում փչանում է, շատ արագ է փչանում, եւ նաեւ շատ դժվար է հավաքել այս սունկը։ Սունկը հավաքում են հիմնականում հատուկ վարժեցված շների կամ խոզերի օգնությամբ, որոնք շատ սուր հոտարություն ունեն, եւ հենց վարժեցրել են, որ այդ սունկի հոտը նույնիսկ 20 մետրի վրա զգան, եւ հիմնականում սունկը գտնվում է, ասեմ, որ հողի տակ, ոչ թե հողի երեսին է աճում, այլ հողի տակ է գտնում, եւ հենց այս վարժեցած կենթանիների միջոցով էլ կարողանում են գտնել սունկը, եւ դա էլ նաեւ դրանով է նաեւ պայմանավորված նրա թանկությունը։ Նա շատ հազվագյուտ է եւ շատ դժվար ճարվող սունկ է, մի խոսքով։ Շատ լավ, խանխորժակներ ես գրգռեցիր, բայց նաև հրաժարվել տվեցիր մեզ ուտել սունկից, որտեղ աշխարհի ամենաթանկ սնկերն է, ին մասին է խոսքը, մենք դրանց մասին։ Մենք սովորականները կուտենք թաթը։ Շնորհակալություն Լիանդա հետաքրքիր յութի համար, իսկ մենք շարժվում ենք առաջ գեղեցիկ երաժշտական կատարում։ Վայելուս եւ բարի առավոտ ենք ասում մեր շատ սիրելի Ֆորտունա Սեր հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Բացենյակն է եթերում եւ բացել ենք մեր հյուրասրահի դռները, այժմ ներկայացնեմ այսօրվա մեր հյուրին՝ երաժիշտ Աբราհամյան Միքայել։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս է ձեր տրամանդրությունը։ Ոչ, լավ է։ Լավ է։ Փարգաս։ Եվ սովորաբար ինչպե՞ս ենք սկսում առավոտները։ Առավոտները արթնանում ենք մեր թեյը խմում եւ գնում աշխատանքի։ Շատ լավ։ Պարոն Աբրահամյան, գնանք մի փոքր ավելի այսպես ձեր վաղ ժամանակները եւ տեսնենք, թե ինչպես սկսվեց սերը դեպի երաժշտությունը, երաժշտական այսպես գործիքները եւ արդեն իհարկե այսօր գրացած երաժիշտ։ Սերը դեպի երաժշտությունը սկսվել է շատ մանկուց։ Տանը հայրս նվագում էր մանդոլինայի վրա եւ ես էլ կամաց-կամաց ոչ ոք չսովորեց, բայց ինքս սովորեցի։ Հետո ակորդեոն առա, հետ էլ սովորեցի, կուրս դաշնամուր առավ, հետ էլ մի քիչ նվագեցի։ Ամեն ինչից մի փոքր, մի փոքր։ Մի փոքր, ոչ պրոֆեսիոնալ, բայց երբ դպրոցում ինչ-որ միջոցառում էր լինում, պարտադիր ես նվագում էի։ Շվի էի նվագում, ակարդեոն, մանդոլին, եւ մեր դպրոցի դասատուն հայոց լեզվի հրացին Գրիգորյան երջանկահիշատակ ինձ առաջարկեց ընդունվել երաժշտական դպրոց։ Ինչ-որ ոնց որ ասում են, զորով տարավ այդ դպրոցը, մեծ էի տարիքով, 12-13 տարեկան, եւ ես ինձ ստիպած առաջարկեցին թավջութակ սովորել։ Բայց դուք չէիք սիրում։ Ես չգիտեի դրա մասին ընդհանրապես, ինչ է դա, ինչ գործիք է, դասատուն Խաչատուր Դնոյան մի շատ լավ անձնավորություն, շատ լավ երաժիշտ, շատ լավ մարդ, բաստակաշատ, բաստակավոր դասատու, նա իմ մեջ առաջացրեց սերը դեպի թավջութակը, եւ ես 3 տարում ավարտեցի երաժշտական դպրոցը։ Բայց ասեմ, այդ 3 տարու ընթացքում հասցրեցի 2 անգամ լինել լաուրեատ։ Մեկ անգամ Կոմիտասի 69 թվականին մրցույթում Հայաստանում 3-րդ մրցանակ, հաջորդ տարին 70 թվականին Լենինի մրցույթում առաջին մրցանակ եւ սիմֆոնիկ նվագախմբի հետ ֆիլհարմոնիայում կատարեցի Գոլդերմանի 3-րդ կոնցերտը։ Դա 3 տարիների համար բավական հաջողություն էր, կարծում եմ, որ չգիտեմ։ Դրանք ձեր առաջին մեծ ձեռբերումներն էին։ Առաջին մեծ ձեռբերումներն էին, որից հետո ես ընդունեցի երաժշտական ուսումնարան եւ այդպես կոնսերվատորիա։ Հետագայում հավատալին մնացիք թավջութակին, թե՞։ Առ այսօր։ Առ այսօր, որտեղ ես նվագում եմ այսօր կամերային նվագախմբում որպես թավջութակահար, մենք ունեինք այստեղ ստեղծել էինք իմ նախաձեռնությամբ Լարային քարյակ, որը բազմիցս Հայաստանի եւ արտերկրներում ելույթներ է ունեցել։ 2 անգամ միայն Ֆրանսիայում ենք եղել այդ քարյակով։ Ոչ, չէր, նվագում ենք այն ժամանակ եւ հիմա էլ։ Փորձում ենք պահել դասական երաժշտությունը եւ պրոֆեսիոնալ երաժշտությունը։ Քիչ զատել սիրողականից,
կարծում եմ, որ ստացվում է։ Այո, իսկապես ստացվում է։ Եվ գիտենք նաև, որ երաժշտական դպրոցում տտորել եք։ Եղել եմ։ Ոչ միայն երաժշտական դպրոցում, այլ խոսենք նաև ձեր այդ գործնեության ժամանակաշրջանը, թե ինչ օրով եք զբաղվել և որ խմբեր եք։ Ես ասեմ, կոնսերվատորիա ընդունվեցի, հենց առաջի տարին գնում էինք առաջի համարով կոնկուրսի, որից ես ինչ-որ ֆինանսական հարցերու պատճառով չգնացի, հետո ավարտելուց ստացա սոլիստի որակավորում և ուղեգիր Մոսկվայի ասպիրանտուրան։ Այն ժամանակ Մոսկվայից էին գալիս մեզ լսում և քննությունները։ Գնացի, ընդունվեցի, բայց հիվանդ մայր ունեի, որը որ հիմա չկա, և հորդորներն էր վերադառնալ, որովհետև կամ կմնայի Մոսկվայում, կամ ամենակիչը Երևան պիտի գայի, իսկ ինքը Վանաձորը չէր թողնի և չէր ուզում լքեր։ Այդպես եկա Վանաձոր, աշխատեցի դպրոցում դասատու, ոչ հետո գնացի Էդուարդ Կզարթմյանի ուղեգրով Լենինգրադում սովորեցի Կրասնի Օկտյոբեր գործարանում դաշնամուրներ լարելու, նորոգելու մասնագիտությունը, եկա, առայսօր աշխատում եմ դպրոցներում, աշխատեցի երաժշտական ուսումնարանում, աշակերտներ, նվագախմբեր, ղեկավարեցի մի ընթացք հորովելի երաժշտական մասը, հետո մշակույթի և սպորտը մարզի, հետո թիվ երկու երաժշտական դպրոցը, Շարատալյանի անվան, իսկ հիմա նվագում եմ այդ քարյակում, կամերային նվագախմբում, հորովելում նվագել եմ, քամանչա, ուտ, բամբիր։ Շատ ակտիվ գործունեություն եք ունեցել, պարոն Միքայել, և ձեր ուսանողներին առաջին հերթին փորձում եք ինչը փոխանցել։ Առաջին հերթին պետք է սեր փոխանցել, դա կլինի գործիքի հանդեպ, կլինի ծնողի, հայրենիքի, քաղաքի, ոնեք ես իմ քաղաքը շատ եմ սիրում, շատ եմ ուզում, որ քաղաքը լավը լինի, փորձում եմ ինչ-որ բաներով օգնել, այօրինակ մանկապարտեզները չունեն, առաջարկել եղել է, բայց ֆինանսապես չեն կարողանում ապահովել, մանկապարտեզները հիմնական իրենց միջոցառումները անց են կացնում դաշնամուրներով, բայց նրանց դաշնամուրները լարված չեն, փորձել եմ ես ինքս գնամ, իհարկե անվճար անել, և արել եմ շատ մոտ մի 12 դաշնամուրներ, 12 մանկապարտեզների մի քանի դաշնամուրներ, կամ մանկապարտեզ երկու հատ ունի, այդպես, դա շատ կարևոր է, որ մենք իրավունք չունենք մեր երեխաների ականջը փչացնենք, առավելի ոչ, երբ որ ծնողը վճար է վճարում, այո, իսկ դրա համար երևի թե շատ ավելի պրոբլեմատիկ հարցեր ունենք քաղաքում, դրան հերթը չի հասնում, բայց ինչ-որ մի ժամանակ և կգտնվեն մարդիկ, որոնք բարեգործության ձևով այդ բանը կանեն։ Հուսանք իսկապես կլինեն այդպիսի մարդիկ։ Եվ ձեր կյանքում որն է եղել այն կարևորագույն ձեռքբերումը, որը դուք մինչև հիմա գնահատում և սիրում եք։ Կարևորագույն ձեռքբերումը ընտանիք ձեռքբերելն է, ընկերական շրջապատ ձեռքբերելն է, մասնագիտություն ձեռքբերելն է և ինչ-որ տեղ, ինչ-որ չափով հարգանք և ճանաչում ունենալը, երբ որ քաղաքում քայլում ես, երբ որ թորնիկս եկավ Երևանից մի անգամ 12 տարեկան էր, ինձ հարց տվեց, քայլում էինք փողոցով, հարց տվեց, պապիկ, այս ամբողջ քաղաքը քեզ ճանաչում է, դու անդադ բարև ես ասում, ասում ինչի քո պապիկը Երևանում ճանաչված չի, դե ասում այդքան իրեն չեն բարևում, մեր թաղամասում բարևում են, բայց դու այլ տեղեր ենք, դե այդպես, սա շատ կարևոր հանգամանք է, որ քեզ ճանաչում են, դու ճանաչում ես, դու սիրում ես, սիրուց են կողմ ուրիշ բան չկա, պետք է սիրել, թշնամուտ էլ պիտի սիրես, եթե ունես թշնամի։
Շատ լավ։ Եվ պարոն Աբրամյան, այ խոսում ենք ձեր երիտասարդության ժամանակ դուք շատ ակտիվ եք եղել, մասնակցել եք փառատոնների եւ սերը արդեն ձեր դասախոսներն են սերմանել նաեւ ձեր մեջ, ասացիք ձեր խոսքում։ Այ եթե համեմատական տանենք ձեր ժամանակվա երիտասարդության հետ եւ այսօրվա երիտասարդությանը, արդյոք կա սերը դեպի երաժշտությունը, երաժշտական գործիքը ինչպես են ավելի խանդավառված են սիրում այդ, կարելի է նրանց ապագա տեսնել մեր թե Եթե մասնավորեցնում ենք երաժշտությունը, մի քիչ ավելի եթե քաշվել, որովհետև հիմա բիզնեսը, հիմա չգիտես այլ բաներով են, երևի իրենք գիտեն ինչ են անում, ես չի որ պիտի դատեմ, բայց էլի կան մոլագարներ, խելագարներ այդ արվեստի, դա լինի երաժշտություն, դա կլինի նկարչություն, դա կլինի մյուս արվեստները, երկարվեստ, թատերական արվեստը, սիրող մարդը պիտի այդ ուղղությամբ գնա, ուր ուզում է ստար, վերջին տարիներին էլ պիտի գնա այդ ուղղությամբ, մարդիկ գիտեն, որ վերջին տարիներին սկսում են գրել, նկարել, չգիտես երաժշտություն սովորել, երգել, երաժշտություն հորինել, այսպիսի բաներ կան, միևնույնը պիտի կան դրան, հիմա ուղղակի շատ զբաղված են առօրյա հոգսերը հոգալու, դրա համար մի քիչ պակասել է, բայց էլի կան։ Եթե ձեր կյանքը այնպես չդասավորվեր եւ դուք չգնայիք երաժշտական արվեստի ուղությամբ, այլ որ ուրիշ արվեստը կընտրեիք ձեզ համար կյանքի ուղեկից։ Եթե արվեստին է վերաբերում, այլ մասնագիտությունը ինչ է, թատերական արվեստը, ես փորձեցի ընդունվել թատերական ինստիտուտ եւ հաջողությամբ պսակվեց, բայց հայրս դեմ կանգնեց, ասելով, որ դա հուլիս ամիսները, ասելով, որ մեր ազգում չկան մորուկ պահողներ, երկար մազեր պահողներ, ավանդապաշտ անձնավորություն էր հայրս, շատ լավ մարդ էր, բայց այդ ավանդապաշտությունը իմ տուն չմտնես, ես չեմ ընդունի քեզ, եթե դու սովորես թատերական եւ դառնաս դերասան։ Սակայն տարիներ անց ձեր այդ երազանքը ինչ-ինչ չափով իրականացավ, սակայն արդեն որպես երաժիշտ, թատերական ներկայացման մեջ դուք ունեիք մի դրվակ։ Այո, դա շատ պատահական ստացվեց, որովհետև ընկերս Գառնիկը ասաց, որ իրեն առաջարկություն է եղել այդ երաժշտական մասը կազմակերպել, Դալակյան Գառնիկը, որը շատ լավ դաշնամուր եւ սինթեզ է նվագում, շատ լավ մարդ, երաժիշտ, եւ հետո հրաժարվեց ինչ պատճառներով, ինձ առաջարկեցին, ես էլ մտածեցի, որ կարող եմ եւ ժամանակին էլ երազել եմ, փորձեմ, ինչու ոչ, եւ բացի այդ, ինչու ոչը մի կողմ գնաց, մեր հարգարժան ռեժիսոր Բայ Սուրեն Շաբերջյան մտահղացում այնպիսիներ, որ որպես անտուն անտեր մարդ, բոմժ ասում են, պետք է երաժիշտ խաղա այդտեղ, որը որ իր մտահղացման պիտի դապչտակ նվագի, դրա համար ինձ առաջարկվեց եւ ես սիրով ընդունեցի այդ առաջարկը։ Ինչպիսին են արձագանքները։ Ես արձագանքները, գիտեք, այդ առումով մի քիչ փորձառու եմ, արձագանքները լավն էին, բայց որքանով է դա անկեղծ, ես չգիտեմ, այո, միգուցե եւ լավն էին։ Հիշեցնենք, որ Աբգարդը միշտ ներկայացնում էր, Աբգարդը պիրոմ, այո, այո, եւ ես եղել եմ Թաթուլ ներկաներից մեկը, մասնակիցներից մեկը, այո, եւ իսկապես շատ գեղեցիկ տեսարան էր։ Եվ պարոն Աբրահամյան, այս կյանքում ո՞րն է եղել ձեր այն նվիրական երազանքը, որ դուք ցանկացել եք անպայման հասնել դրան, ձգտումը կատարող լիներն էր, ես այստեղ նվագում էի եւ վատ չէի նվագում, ինձ վերջերս ինկերը Ճամբելյան Սպարտակը հիշեցրեց, ես ներկա չեմ եղել, որ երբ որ մենք իլյուստրացիաներ ենք ոչում ավարտողների հետ, երաժշտական ուսումնանում, մենք նվագում ենք, դաշնակահարը մեզ նվագակցում է, նրանք նվագակցել են սովորում, եւ երբ գալիս էր իմ հերթը նվագելու, դա ես չեմ ասում, Սպարտակն էր ասում, Ճամբելյան, շատ լավ երաժիշտ է, միջալոց մեր քաղաքի լավագույն այսօրվա դրությամբ, ջուտակար, ասում է, որ գնանք, Միքայել է նվագում, գնանք, դասերը թողնում էին, գալիս էին, եւ ես երբ որ մտնում էի նվագելու, լեպլեցուն էր, ավարտական քննության ժամանակ դահլիճը լեցուն էր,
Այդ ժամանակ ինչ որ չափով նվագում եմ, եւ դա իմ երազանքն էր եղել լինել կատարող, բայց քանի որ ես արդեն նշեցի, որ հիմնական ծնողներ ունեի, պիտի մնայի Վանաձորում, դա մի քիչ բարդ էր, Վանաձորը շատ նեղ է կատարողի համար։ Իսկ հիմա արդեն ուշ է, 60-ից արդեն ուշ է, շատ լավ երաժիշտներ ունենք։ Շնորհակալություն ենք հայտնում շատ մեզ հյուրընկալվելու համար, իսկ այժմ ձեր խոսքը մեր հեռուստադիտողին։ Ես իմ հորդորն եմ հեռուստադիտողին, սիրել կյանքը, սիրել մարդկանց, սիրել դրացիդ, հարևանիդ, բարեկամիդ, քո աշխարհը սիր։ Բազմաթիվ առիթներ են եղել մնալու արտասահմանում և բազմից եղել են արտերկրում նվագելով իհարկե, բայց վերադարձել եմ իմ հայրենիք, առաջարկներ են եղել աշխատանքի, չէ, մեր հայրենիքից լավը չկա։ Առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորել մեր սիրելի մայրերին, կանանց, աղջիկներին, իրենց այս հոյակապ տոնի առիթով, առավել ևս երբ որ միամսյակ ես, միամսյակի առիթով, եւ ցանկանալ իրենց սեր, ամենակարևորը երջանկություն, խաղաղություն։ Շնորհակալություն, շատ շնորհակալ ենք նաև ձեզ, իսկ այժմ սիրելի հեռուստատիտողներ, այս գեղեցիկ սիրո նոտայի վրա շարժվում ենք առաջ և տեսնենք, թե ինչ է առաջարկում մեզ մեր ռեժիսորը։ Սիրելի հեռուստատիտողներ, ասում ենք բարելուց բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան մեզ, և շնորհակալություն ենք հայտնում ձեր ընտրության համար, որը սկսելով Բացենյակի հետ, և շարունակում ենք մեր թեմաները, և այսօր հիմնականում խոսում ենք ավելի շատ հոգեբանական այսպես խորհուրդներ, որոնք առաջարկել էին մեր հոգեբանները, և հիմա էլ կխոսենք մի հետաքրքիր փաստի մասին, որովհետև հիմնականում շատ է խոսում առհասարակ այս վերջին, ինձ թվում է, տարիներին ավելի շատ է այսպես ակտուալ դարձել, որ երկիրը այսպես մոլորակը կառավարում են հիմնական մասոնները, և ովքեր են նրանք, ինչպես են առաջացել, ոնց կարելի է ընդհամագրվել, կան նաև մարդիկ, ովքեր կուզենան ընդհամագրվել, այո, չգիտեմ ինչպես ասեմ, պարզապես լինել նրանց շարքերում, դառնալ մասոն, չէ, գիտենք Դավինչի այսպես գրքերում է հիմնականում հանդիպում հենց այդ մասոնական շարժման մասին, թե ովքեր են նրանք, և մենք էլ այսօր չուզեցինք այսպես հեռու մնալ այդ ամեն ինչից, և այսպես էլի հեռուստատեղները մասնությունը տարբեր ձևերով գոյություն ունի աշխարհում տարբեր երկրներում, և մոտավորապես ասում են, որ աշխարհում կան մոտավորապես 5 միլիոն մասոններ, և մոտ 480 000-ը գտնվում են Մեծ Բրիտանիայում, և 2 միլիոնից ավելն էլ Ամերիկայում, Միացյալ Նահանգներում, իհարկե դրանք այսպես ոչ պաշտոնական թվեր են, որովհետև դրանք մոտավորապես այսպես վիճակագրություններ են։ Այո, կա նաև այսպիսի մի հետաքրքիր փաստ, որ նացիստները ոչնչացնում էին մասոններին, Հիտլերը համարում էր, որ մասոնները հրեական կազմակերպություն է, այդ պատճառով նացիստական ռեժիմի ժամանակ սպանվեցին մոտավորապես 80 000-ից 200 000 հրեա։ Այո, եւ ասում են, որ մասնանությունը դա գաղտնի է, այդ կազմակերպությունը գաղտնի է, դա ամենայն էլ այդպես չէ, որովհետեւ այն մարդիկ, ովքեր հենց մասոններ են համարվում, նրանք չեն էլ թակցնում, որ իրենք մասոն, եթե նրանք իմ մասոն, նրանք կարող են ասել, որ մենք մասոն ենք, այլ բան է, որ միության, այսպես եղբայրության այդ գաղտնիկները կամ գործերը նրանք պարզապես չեն կարող բարձրացնել եւ ասել։ Այո, եւ հետաքրքիր նաեւ է, որ գենդերային անհավասարություն գործում է նաեւ մասոնների շրջապատում, եւ այսպես ամերիկյան մասոնության տարատեսակում կանանց մուտքն արգելված է այն դեպքում, երբ Եվրոպայում կանանց թույլատրվում է առաջադրվել որպես մասոնության անդամներ։ Այո, այդտեղ էլ են իրենց ոտքի գցել արգելի բարեկամներ, եւ երբ է հիմնադրվել, այսպես գեղեցիկ թիվ է 17 թվականին ընդունված է համարվել մասոնության այսպես սկիզբը, հունվարի 24-ին լոնդոնյան մեծ օթյակի հիմնադրման օրը։ Այո, թերևս սա նույնպես կարելի է այս, որը որ կնշեմ այն փաստերի շարքին, որ այդքան էլ տարածված չէ, սակայն հետևյալն է, որ արևի պաշտանմունք գոյություն ունի նաև մասոնների մեջ, և մասոնության հիմքը հենց համարվում է արևի պաշտանմունքը, ինչպես այլ գաղտնի կազմակերպություններում, այնպես որ մնացյալ այլ կազմակերպություններում նույնպես գոյություն ունեն արևի պաշտանմունքը։ Այո, և ինչ ուղություններ, ինչ այսպես կարելի ասել շարժառիթներ կան, որոնք հիմնականում այսպես գաղափարն է հենց մասոնության, դրանք հիմնականում բարոյականություն, ընկերություն, եղբայրություն և սերն է։ Սրանք են այն աշխատանքները, որոնք հիմնականում կատարվում են իրենց այսպես մեծ աշխատանքների ընթացքում և առաջնորդվում են հենց այս դրույթներով՝ բարոյականություն, ընկերություն և եղբայրություն, իհարկե սերը
միաբանում է բոլորը։ Այո։ Եվ գոյություն ունի նաև տաճար նվիրված մասոններին, եւ այսպես Իլինոյս նահանգի Չիկագո քաղաքի մասոնական տաճարը կառուցվել է 1892 թվականին, այն ժամանակին համարվել է աշխարհի ամենաբարձր տաճարը, շինարարությունը եւ այն ունեցել է 22 հարկ։ Եվ համարվում է, որ մասոնները օգտագործում են խորհրդանիշեր եղբայրության գաղտնիության պատճառով, սակայն իրականում մասոնության մեջ սկսել են խորհրդանիշներն օգտագործել, քանի որ կազմակերպության հիմնադրման սկզբից անդամների մեծ մասը չէին կարողանում կարդալ այդ խորհրդանիշները։ Ահա, եւ այսպես վերջին հետաքրքիր փաստը հետեւյալն է. մասոնները կարողացել են միմյանց պաշտպանել պատերազմի ժամանակ, ամերիկյան քաղաքացիական պատերազմի ժամանակ, երբ որ ինչ-որ մեկը իմացել է, մյուսի մեջ նկատել է մասոնությունը, որ նա նույնպես մասոն է, եւ իրենց ընկերական շրջապատից է փորձել են փրկել միմյանց կյանքերը, նույնիսկ պատերազմի ժամանակ մասոնական հավատարմությունը չի անհետացել։ Այո, փաստորեն շատ ամուր կազմակերպություն է, կարելի է այսպես ասել, եւ նրանք միմյանց ասում ես հանդիպեն երկու ուժեր, եւ նրանք երկուսն էլ մասոն են։ Լինում է, որ ճակատամարտը տեղի չի ունենում։ Այո, ճակատամարտը տեղի չի ունենում, եկամ երկուսն էլ կրում են բարոյական հաղթանակ։ Ահա։ Այսքանը Այո, այսքանն էլ թերևս մասոնների հետ կապված սիրելիները, իսկ այժմ Բացենյակի եթերում 6 կադրն է։ Վերադարձել ենք տաղավար սիրելի հեռուստադիտողներ, Տատիկի դղատոմս բաժնում ենք գտնվում, առիթից օգտվելով ողջունում ենք բոլոր տատիկներին, ասում ենք ձեզ շատ սիրում ենք, շնորհակալություն մեր տատիկին հատկապես մեզ ինչպես միշտ հետաքրքիր եւ օգտակար բաղադրատոմս ուղարկելու համար, եւ այսօր հարգելիներս պետք է խոսենք կարտոֆիլի հյութի մասին, թերևս տարածված է մարդկանց մոտ, որ ասում են չի կարելի ուտել հում կարտոֆիլը, սակայն դա չի պատկանում իրականությանը, ընդհակառակ կարելի է ուտել հում կարտոֆիլի հյութը, խմել հում կարտոֆիլի հյութը, սակայն չի կարելի ուտել հում կարտոֆիլի կեղևը, այ դա արդեն իսկ վտանգավոր է։ Կարտոֆիլի հյութի մասին, նրա օգտակարության մասին մեզ են հասել բազմաթիվ տեղեկություններ շատ հին ժամանակներից, եւ նա արդյունավետ կերպով նաեւ պայքարում է քաղցկեղածին բջիջների դեմ, որը վերջերս են հետազոտողները հայտնաբերել։ Կարտոֆիլի հյութը նաեւ օգտում է սրտի հիվանդությունների, արյան բարձր ճնշման, շաքարախտի եւ շատ այլ հիվանդությունների ու առողջական խնդիրների դեպքում։ Հում կարտոֆիլի հյութը նաև բարձրացնում է իմունիտետը, որը մենք կարող ենք օգտագործել, երբ որ մենք ընկճված վիճակներում ենք գտնվում, եւ հանգստացնում է գլխացավերը։ Բացի այդ, հարգելի բարեկաներ, այն մաքրում է օրգանիզմը տոքսիններից, բուժում է մաշկը, իջեցնում է արյան մեջ շաքարի մակարդակը, օգնում է բուժել լյարդի եւ երիկամների հիվանդությունը, պաշտպանում է սրտանոթային հիվանդություններից։ Իր իսկական նեխիջ, այսպես հատկությամբ եւ շնորհիվ այդ վիտամին C-ի շնորհիվ, մաքրում եւ ձգում է ձեր մաշկը, այդ իսկ պատճառով էլ ինքնում է աղջիկները շատ լավ կիմանան, կանայք, որ շատ դեպքում դիմակներ պատրաստելու ժամանակ նաեւ օգտագործում է կարտոֆիլի հյութը, հում կարտոֆիլի հյութը։ Այսքան է նաև կարտոֆիլի մոգական ուժի մասին խոսեցինք։ Իսկապես մոգական ուժի մասին։ Եվ մոգական տեսնենք ինչ կարաչարկի մեր մոգական այսօրվա ռեժիսորը, եւ շնորհակալություն քո աշխատանքի համար, սիրելի ռեժիսոր։ Գրացինք։ Վերադարձել ենք տաղավար սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա մեր հաղորդման վերջին բաժնում ենք թերևս գտնվում, եւ ձեզ պետք է ներկայացնենք հետաքրքիր փաստեր, թե ինչպես մենք կարող ենք հասկանալ զրուցակցին իրիս շարժումների միջոցով, այսինքն շարժումների նշանակության մասին ենք խոսելու։ Եթե միմյանց են հանդիպում երկու գործընկերներ եւ ողջունելիս կամ հրաժեշտի ժամանակ ձեր կսեղմում է տեղի ունենում, եթե զրուցակցի գործընկերոջ ձեր սեղման ընթացքում ափը բարձված է դեպի վերև, ապա փաստում է նրա մասին, որ նա կենթարկվի ձեզ, իսկ եթե ափը ուղված է դեպի ներքև, ապա հավատացածն է եղեք, որ նա ձեր հետագա գործունեությունների ընթացքում փորձելու է ձեզ ենթարկվեցնել իրեն, իսկ եթե երկուսի ափն էլ միևնույն ուղղությամբ են, այսինքն հավասար դիրքերում են գտնվում, ապա հավատացած եղեք, որ այդ գործընկերությունը կշարունակվի երկար, եւ դուք բազմաթիվ հաջողություններ կունենաք, նաեւ կան այնպիսի մարդիկ, ովքեր ձեր կսեղման ժամանակ ցավ ծնում են դիմացինին, դա այն է, որ մարդը վստահ չէ ինքն իր ուժերի վրա, եւ թերևս կարելի է խուսափել այդ տեսակի գործընկերներից։
Շատ լավ, իսկ հպումը քթին կամ բերանին, սա սուտը քողարկելու եւ դիմացինի սուտը բացահայտման ժեստ է, եւ դա պարտադիր չէ որ լինի հենց ձերքի միջոցով, կարող է լինել գրիչի միջոցով, կարող է լինել բաժակի միջոցով, իսկ մատները բերանում այս ժեստն էլ նշանակում է, որ մարդը կարիք ունի հավանության, աջակցության եւ անհրաժեշտության կարիք ունի, որպեսզի դուք ուշադրություն դարձնեք հենց նրան։ Այո, թերևս հետաքրքիր է, դրա հետ է կապված նաեւ մանուկների այս սովորությունը, որ նրանց մատքերը միշտ իրենց անում են գտնվում մարդիկ, մեծահասակները, ծխախոտ, գրիչ, այն տեսակի մարդիկ, ովքեր որ տարբեր իրեր են այդ պահին իրենց ձեռքի տակ լինում, նաև երբ զրուցակիցը սկսում է գլուխը տեղավորել ձեռքի ափի մեջ, դա նաև նշան է, որ նա ձանձրանում է, իսկ մնացած դեպքերում, ինչպես Թաթուլը նշեց, նշանն է այն բանի, որ մարդն ունի ձեր աջակցության կարիքը եւ լավ կանեք, որ օգնեք նրան։ Այո, եւ նստելու դիրքից եւ ոդքերի այսպես իրար վրա գցելուց կարելի է նաեւ շատ բան պարզել, ոդքը ոդքին գցելով, անկյուն առաջացնելով, նշանակում է, որ այստեղ գոյություն ունի մրցակցություն եւ հակասությունների ոգի, երբ մարդու ոդքը ոդքին գցված է եւ ձեռքով բռնված է, սա էլ ամուր համար բնավորության օրտված մարդիկ են անում հիմնականում, եւ երբ մի ոդքը պարզապես մյուսի վրա է այսպես անթարթ հանգիստ վիճակում է գտնվում, դա էլ հանգիստ եւ պաշտպանված մարդու բնավորություն։ Ահա, այնպես որ հարգելիներս, հետեւելով հիշելով այս կետերի մասին, դուք կարող եք կարծիք կազմել այդ մարդկանց մասին, ում հետ որ շատ եք շփվում։ Այսօրվա համար թերևս նախատեսել էինք այսքանը, սիրելիներս, շնորհակալություն ձեր ընտրության համար, հիշում ենք եւ յուրաքանչյուր աշխատանքային օր միանում Ֆորտունա մարզայինին։ Բացելյակի ձեզ միշտ ասում են բարի լույս եւ բարի առավոտ։ Հաջողություն։